Հայաստանում մեկնարկել է մարդկային ռեսուրսների կառավարման տարածաշրջանային 7-րդ համաժողովը։ Այն կազմակերպվել է Cascade People and Business ընկերության և Հայաստանի մարդկային ռեսուրսների ասոցիացիայի համատեղ ջանքերով։ Ավանդական դարձած միջոցառումը տարբեր թեմաներ է ունենում։ Այս տարվա թեման խաղային մոտեցումներն են բիզնեսում, այսպես ասած գեյմիֆիկացիան։ Նախորդ տարի ընտրվում է մյուս տարվա թեման։ Անցած տարի մենք հասկացանք, որ խաղային լուծումները, այսինքն խաղալու միջոցով բիզնես պրոցեսները օպտիմալացնելը, կամ հավաքագրում անելը, կամ մոտիվացնելը, կամ թիմային աշխատանքը ավելի բարելավել, այդ բոլոր պրոցեսներում, երբ որ մենք մտցնում ենք խաղային էլեմենտներ, ապա շատ ավելի ձյուրին է դառնում և սովորելը, և զարգանալը, և իրար ավելի լավ հասկանալը, և ընդհանուր նպատակին հասնելը։ Որպես նախորդ համաժողովների արդյունք, այս տարի միջոցառմանը մասնակցելու հայտ էր ներկայացրել մոտ 200 մասնակից 15 երկրից։ Համաժողովը հյուրընկալել է նաև միջազգային ճանաչում ունեցող 25 խոսնակի։ Եվ ստարտը գտեսնե, եւ կսկան, որ ինքը մարդա, եւ ընդունված է, եւ իրեն լսող կա, եւ իր խնդիրներին լուծում տրամադրող կա, ինքը ավելի քան ընկեջ կդառնա, եւ արդյունքները կդառնան հիանալի։ Համաժողովի գլխավոր գործընկեր Վիվասել MTS ընկերության տնօրենի կարծիքով այս համաժողովը լավ հարթակ է կառավարման փորձ ունեցող մարդկանց համար։ Մակոմար շատ կարևոր է, որ մեր երկրում Հայաստանում պատրաստ է համապատասխան մենեջերներ, որ իրենք ապակայում կազմակերպությունների ղեկում լինեն։ Օրինակ ինձ նման սերունդի մենեջերների ժամանակները վաղ թե ուշ պիտի վերջանան, եւ հետեւաբար մեր գիտելիքները, մեր փորձը, մեր ցիրկերը պետք է փոխանցենք ավելի երիտասարդ մենեջեր սերունդներին, որ իրենք ավելի լավ պատրաստված լինեն, որ շուտով ապակայում իրենք ընկերությունների ղեկին անցնին եւ պետք եղած ցեվով ժամանակակից գիտելիքներով եւ փորձով կառավարեն ընկերությունը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։